Ներհամայնքային ճանապարհների ձմեռային սպասարկումն իրականացվում է Ալավերդու կոմունալ տնտեսության կողմից։ Ձյան տեղումներից հետո այսօր առավոտվանից կոմունալ տնտեսության աշխատակիցները ճանապարհների մաքրման ու մշակման աշխատանքներ են իրականացնում դրանք անցանելի պահելու համար։ Առավոտ կանուխ մենք այդ գործով ենք զբաղվում ժամը 5:30-ից սկսած, ունենք մեխանիզացված այդպիսի տրանսպորտ, որը եւ շլակ շախտալիս եւ մաքրելու կոշունի մաքրելու արտում նա սկսեց վերևից մինչև ներքև մաքրելով գնում է, դրանից հետո մենք ձեռքով աղ եւ շլակ ենք շախտալիս, ձեռքով ենք շախտալիս, որովհետեւ դատարկ վիճակում նա չի կարող վերևով արցանել այդ մեքենան, այնուհետեւ մեր մաքրելուց հետո այդ մեխանիզացված այդ տրանսպորտը գնում է շլակ է բարձում ու բարձրաձիճակում երկրորդ անգամ է արդեն բարձանում։ Հիմնական ուշադրության կենտրոնում է Սանահին Սարահարթ Ալավերդի ճանապարհը, իսկ Սարահարթ թաղամասում հատկապես Ալավերդու պետական քոլեջ տանող ճանապարհը։ Խիստ ուշադրության կենտրոնում է նաև Ջրավազան թաղամասը, որտեղ կոմունալ տնտեսության աշխատակիցները խնդիրներ են ունենում։ Վտանգավոր ճանապարհը, այդտեղ նույնիսկ մեր մեքենան չբարձրացավ սեփական նիվաով, մեր բանվորներից մեկի նիվաով աղատարել ենք վերև, ձեռքով շարենք դրել։ Ալավերդու կոմունալ տնտեսության ճարտարագետ Սերյան Օհանյանը նշում է, որ տնտեսության պահեստներում այս տարվա համար բավարար քանակությամբ աղուխ արամ կա պահեստավորված եւ այս առումով խնդիրներ չկան, սակայն առատ տեղումների պատճառով երբեմն դժվար է ճանապարհն անցանելի պահել։ Բոլոր դեպքերում մեր վարորդներին պետք է զգուշացնենք, որ մի քիչ զգուշ լինեն, զգոն լինեն, որովհետեւ այսօր արդեն մի այդպիսի վթար եղավ։ Ալավերդու քաղաքապետի հանձնարարականով կոմունալ տնտեսության եւ բնակչագործման տեղամասի աշխատակիցներն էլ մաքրում են քաղաքի մայթերը, աստիճանները, առավել մարդաշատ փողոցները։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։